Շնորհակալություն, բարև ձեզ, հարգարժան պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, Հանրապետության նախագահը Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում ընտրվելու համար առաջադրել էր Վլադիմիր Վարդանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 67-ը, քվեատուփում առկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վլադիմիր Վարդանյան կողմ 67, դեմ 0։ Շնորհակալություն, շնորհավոր։ Շնորհավորում ենք պարոն Վարդանյան։ Հարգելի պատգամավորներ, Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենքի 5-րդ հոդվածի համաձայն Սահմանադրական դատարանի նորընտիր դատավորն ընտրվելուց հետո Ազգային ժողովի նիստում երդվում է։ Վլադիմիր Վարդանյանը կերդվի հինգշաբթի օրվա նիստում, բայց այնուամենայնիվ շնորհավորում ենք։ Հարգելի պատգամավորներ, քննարկում